Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ի լուրերն են։ Այսօրվա եթերում դիտեք։ Սոցիալական բեռի տակ ճռացող ժողովրդին այլևս շոուներ հետաքրքիր չեն։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարարը դժգոհ է դպրոցներում և բուհերում տիրող ընդհանուր իրավիճակից։ Արտակարգ տոնակատարություններ, արտակարգ դրության ժամանակ։ Ինչ ընթացքի մեջ է շուրջ 2 տարի քննվող քրեական գործի քննությունը։ Շիրազի անունը լսելիս պետք է ոտքի կանգնել։ Օրերս լրացավ մեծ անուն բանաստեղծ Հովհաննես Շիրազի 106-ամյակը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Մինչ այս օրերին Լավրովը խոսում էր, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման փուլային տարբերակն է քննարկվում, իսկ հայաստանյան իշխանությունը հերքում էր այն։ Եղավ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի նոր հայտարարությունը ադրբեջանական լրատվամիջոցներից մեկում, որտեղ ավելի քան հստակ ասվում է, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ընթացքում տարածքների վերադարձ լինելու է։ Կստացվի այս անգամ էլ հանրության ուշադրությունը շեղել մի նոր աղմկոտ քրեական գործով, որպիսի այսպես ասած կարողանան խաղարկել հողերը, թե այս փուլում Սուրբ Աթոռում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի դեմ գործ հարուցելու հիմքում այլ քաղաքական ենթատեքստ կա, իրավունքը հետաքրքրվել է ազգային ժողովի 6-րդ գումարման պատգամավոր հասարակական քաղաքական գործիչ պատմական գիտությունների թեկնածու Միրան Հակոբյանից։ Նա մասնավորապես նշել է. Գործը քաղաքական հետապնդումների շարքից է, դա գիտեն բոլորը, ոչ մի ենթատեքստ էլ չկա, կա ուղիղ հրահանգ, ամեն գնով փորձել լրացնել քաղաքական հակառակորդներին և այլախոհներին, սա ենթատեքստ չէ, սա ակնարկ չէ, սա իրողություն է, և այստեղ որևէ գաղտնիք չկա ոչ մեկի համար, ուղակի պետք է հիասթափեցնել Նիկոլ Փաշինյանի ռեժիմին, կարված քրեական գործերով ատելության ալիք բարձրացնելու և դրա վրա իշխանություն պահելու մեթոդաբանությունը Հայաստանում վաղուց սպառված տեխնոլոգիա է։ Սոցիալական բեռի տակ ճռռացող ժողովրդին այլևս շոուները հետաքրքիր չեն։ Հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք թերթի այսօրվա տպագիր համարում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունում ստեղծված միասնական տեղեկատվական կենտրոնում այսօր կայացած մամլո ասուլիսում իրավունք.com-ի մի շարք հարցերին պատասխանել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Լավ, Հայկ Գևորգյան, իրավունք թերթից միանգամից 3 հարց է եղել։ Ինչ է արվել այն երեխաների համար, ովքեր չունեն համացանց և տեխնիկական միջոցներ, որքան գումար է նախատեսվում չունևոր ընտանիքներին համացանց և համակարգիչներ մատակարարելու համար, և երրորդ հարցը հարցգնահատական, որքան կտևի այս կիսակրթությունը։ Ուրեմն, ինչ քայլեր է ձեռնարկվել, որպեսզի ապահովենք երեխաներին սարքերով և ինտերնետային կապով, այս քայլերի մասին բազմիցս խոսել ենք, իհարկե նախաձեռնություն ունեինք, ուրեմն համակարգչային սարքաունների հավաքագրման և ըստ մարզերի բաշխման, որը գործում էր Խաչիկ Դաշտենցի անվան 114 ավակ դպրոցում, և այստեղ մենք ունեցանք որոշակի քանակությամբ սարքավորումներ, որ տրամադրել ենք մարզերին և նաև փորձել ենք համագործակցել տարբեր կազմակերպությունների հետ, կան կազմակերպություններ, որ ավելի մեծ քանակով դրանք թե միջազգային են, թե տեղական են, մասնակցություն են ունեցել այս գործընթացին, ինչպես օրինակ Vivacell ընկերությունը, որը 500 ուրեմն սմարթֆոն ուրեմն նվիրաբերեց այս գործընթացին, ունեցել ենք նաև այլ լավ գործընկերներ, որոնք 100 կամ 100-ից ավել սարքավորումներով մասնակցել են գործընթացին։ Այնուամենայնիվ, մենք հենց սկզբից, երբ որ հավաքագրել էինք սարքերի պահանջը, խոսում էինք շուրջ 24,000 սարքերի պահանջի մասին, բոլոր մարզերից, որ ստացվել էին, ընթացքում մեզ նաև բազմաթիվ դիմումներ էին գալիս նախարարություն, և մենք հասկանում էինք, որ այդ սարքերի պահանջի ծավալը զգալի է, և սա է նաև այն որոշման հիմքերից մեկը, ինչու ենք մենք գործընթաց համփոփում մինչև մարտի 13-ը ունեցել
ստացած արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է ինտերնետ կապին, ապա մենք փորձել ենք բանակցել եւ ունեցել ենք համաձայնություն կապի բոլոր օպերատորների հետ, մատչելի սակագնով ապահովելու, որի մեջ ներառված են նաեւ բոլոր կրթական հարթակների հիմնական ամսական անսահմանափակ օգտագործման հնարավորությունը եւ ուրախ եմ, որ այդ համաձայնությունը ունենք։ Ինչպես նաեւ հասանելիությունը փորձել ենք ապահովել մեր կողմից ստեղծվող ուսումնական բովանդակության միջոցով, որը հնարավորինս հասանելի ենք դարձել։ Գիտեք, հանրային հեռուստատեսությամբ հանրային դասերն ու բաց դասերը, մարզային հեռուստաընկերությունների միջոցով հեռարձակվող մեր տեսադասերը, ինչպես նաև YouTube-յան ալիքում տրվող տեսադասերը, որոնք ամբողջությամբ համապատասխան են ուսումնական պլաններին եւ նաեւ լայնորեն տարածվում են կապի օպերատորների տրամադրած առանձին տարածքներում եւ դրանց դիտումն էս իմաստով որևէ լրացուցիչ տրաֆիկ չի արժենում սովորողների համար։ Այս բոլոր քայլերն ենք ձեռնարկել, որպեսզի հնարավորինս ապահովենք հեռավար ուսուցման հասանելիությունը, բայց այնուամենայնիվ գտնում ենք, որ հասանելիության խնդիրները մնում են եւ այս տարվա ամփոփման կայացված որոշումների հիմքում ընկած է հենց այս հանգամանքը։ Կհիշացնեք մյուս հարցը։ Երրորդ հարցը հարց գնահատական է, որքան կտևի այս կիսակրթությունը։ Գիտեք, կրթական համակարգը երբեք բաց թողնելով գնահատականի մասը, որտեղ տարբեր կերպ կարող ենք գնահատել տեղի ունեցող գործընթացը, մի մասը կարող է դրա մեջ տեսնել կիսակրթություն, ես աշխատում եմ տեսնել գործընթացի ընդդրական կողմերը, որ մեզ հնարավորություն են տալիս նաև զարգացնել կրթական համակարգը, դա ուսուցիչների շրջանում համագործակցությունն ու համերաշխությունն է, դա սովորողների, ծնողների եւ ուսուցիչների միջև համագործակցային նոր մոդելներն են, դա չնայած բոլոր խնդիրներին մարդկանց պատրաստակամությունն է սովորել եւ կրթել, այսինքն մենք ենք ընտրում ամեն անգամ, թե ինչի վրա ուշադրություն դարձնենք, ես չեմ ասում դնենք վարդագույն ակնոցներ, ես ասում ասում եմ, ուղղակի յուրաքանչյուր գործընթացը դիտենք իբրև հնարավորություն այն դրական փոփոխություններին, որոնց ուզում ենք տանել մեր կրթական համակարգը, որովհետև լինեն կազմիվ, մեզնից որևէ մեկը, կարծում եմ, գոհ չի դպրոցներում եւ ուսումնական այլ հաստատություններում տիրող ընդհանուր իրավիճակից, որ մենք ունեինք նաեւ միջև արտակարգ դրությունը, եւ այնպես չի, որ մենք բոլորս կարծում ենք, որ մեր դպրոցներից եւ բուհերից եւ քոլեջներից դուրս են գալիս իդեալական շրջանավարտներ, որոնք ամբողջ չեմ պատրաստ են կյանքի հաջորդ փուլին։ Այնպես որ ինչքան կտևի այս պրոցեսը կախված է նաև շատ ավելի ընդհանուր հարցից, նախ ինչպեսին կլինի ընդհանուր իրավիճակը, որի պայմաններում մենք կկարողանանք կամ չենք կարողանա վերսկսել ուսումնական գործընթացները արկածեվաչափով, իսկ ավելի գլոբալ հարցը այս կրթության մեջ մեզ չբավարարող իրավիճակը կտևի այնքան, քանի դեռ մենք չենք որոշել փոխել այն։ Իրավունք.com այսօր ահազանգ է ստացել Երևան քաղաքի Արգիշտի փողոցում գտնվող բազմաբնակարան շենքերից մեկի բնակարանների կողմից, առ այն, որ այդ շենքում տասնյակ բնակարաններ պանդեմիայի ու Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրության պայմաններում ծառայում են որպես օրավարձով, իսկ առավել կոնկրետ՝ գիշերավարձով տրվող փարթիների ծննդյան տոների իրականացման համար։ Ըստ մեր զրուցակիցների, այս օրերին շենքի մի քանի բնակարաններ ծառայում են տղամարդկանց ձանձրույթը փարատելու, թաքստոցներ եւ զվարճանքի տեսանկյունից բխող այլ միջոցառումներ իրականացնելու համար, եւ այդ ամենն ապահովում են ենթավարձակալները, բրոկերները, բնականաբար դրա դիմաց գումար ստանալով։ Արդյոք Հայաստանի Հանրապետության պարետատունը ոստիկանությունը տեղյակ են այս մասին, դեռ հայտնի չէ, սակայն մեզ դիմաց բնակիչները պնդում էին, որ այս իրավիճակը այսպես չեն թողնելու, ուստի այլ երատեսություններից զատ որոշել են դիմել նաև զանգվածային լրատվության միջոցներին։ Հայկական երկաթուղու համակարգը սպասարկող ռուսական հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերությունը իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվեց հեղափոխությունից հետո։ Այժմ ռուսական կապիտալով գործող այս ընկերության վերաբերյալ քրեական գործ է հարուցված քնչական կոմիտեում պաշտոնեական լիազորություններն առերևույթ չարաշահելու դեպքով։ Ինչ ընթացքի մեջ է շուրջ 2 տարի քննվող քրեական գործի քննությունը փորձեցինք հետաքրքրվել քնչական կոմիտեի լրատվական ծառայությունից, որտեղից մասնավորապես տեղեկացրին։
Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի համաձայն քրեական գործով կատարվում են լրիվ, օբյեկտիվ և բազմակողմանի քննություն, հայտնաբերված չարաշահումներին ու խախտումներին առնչություն ունեցած անձանց շրջանակը պարզելու, նրանց առարկներին իրավական գնահատականներ տալու և պատճառված վնասները վերականգնելու ուղղությամբ։ Քրեական գործով մեղադրյալի, կասկածյալի դատավարական կարգավիճակով անձինք չկան։ Մանրամասները կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Օրերս լրացավ հայ մեծանուն բանաստեղծ Հովհաննես Շիրազի ծննդյան 106-ամյակը։ Անհանգիստ ու կրակոտ խառնվածքով պատանուն, ում հասակակիցները խելար են անվանել, ճակատագիրը նաև նրան է փողոցնել։ Իսկ որ փացած օնիկը, ուր մի օր ջուր վաճառելով, մի օր գողություն անելով, կյանքի մեծ դպրոց է անցել ու հենց այդ ճանապարհին էլ գտել իր մորը։ Շիրազի անունը լսելիս պետք է ոտքի կանգնել և անընդմեջ ծափահարել, այդպես է, որովհետև հայրենիքի մի հերոս էլ Շիրազն էր։ Հովհաննես Շիրազի, Օնիկ Կարապետյանի մասին ասել է Վիրյամ Սարոյանը։ Իսկապես Հովհաննես Շիրազի ավանդը մեծ ժողովրդի պատմության և մշակույթի ոլորտում անգին է։ Շիրազն առաջիններից էր, որ խոսեց հայոց ցեղասպանության մասին, քանի որ այն տարիներին այդ մասին քչերը համարձակություն ունեին խոսելու։ Շիրազը կարևոր դեր է խաղացել նաև անկախության կայացման և հայոց լեզվի ու արժեքների պահպանման գործում։ Հովհաննես Շիրազի մասին մի քանի կարևոր փաստեր կարդացեք տպագիր իրավունքի վաղվա համարում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919